Բարև ձեզ, հայեր ջան։ Ուզում եմ խոսել մի թեմայի շուրջ, որից ապշած եմ ուղղակի, այդ նորությունից։ Ոնց են ասում, մինչև հիմա խելքս գլուխս չի գալի։ Կոտայքի մարզում, եթե չեմ սխալվում, 15 տարեկան երեխան իրեն կախաղան է հանել։ Ինչ պետք է կատարվի այդ երեխայի կյանքում, որ այդ երեխան այդ քայլին գնա։ Հարգելի ծնողներ, ձեզ խնդրում եմ որպես ծնող, զբաղվեք ձեր երեխաներով, քիչ կոֆե խմեք, քիչ սրանից նրանից բամբասեք, այդ ժամանակները ձեր տրամադրեք ձեր երեխաներին, որովհետև 13-ից 15 տարեկան դա ամենադաժան ու դժվար տարիքն է ձեր երեխաների համար։ Շատ խոսեք իրա հետ, հետաքրքրվեք իրա կյանքով, ինչն է անհանգստացնում իրան, որովհետև դա այն տարիքն է, երբ որ իրենց մոտ առաջանում են շատ մեծ կոմպլեքսներ։ Իրենց թվում է իրանք ոչ ոքի դուր չեն գալիս, ոչ մեկ իրանց չի սիրում։ Մինչև այն ընտանիքներում նույնպես։ Ամենաճիշտը երեխայի հետ շփվելն է, որ հասկանաք ձեր երեխաների լավն ու վատը, հոգեկան վիճակը, ինչն է պատճառը, որ ձեր երեխան տխրում է։ Դուք գոնե մեկ անգամ հետաքրքրվում եք, մենակ կերցնելով, խմցնելով չի, հագցնելով չի երեխան դաստիարակելը։ Երեխայի կյանքով պետք է հետաքրքրվեք, ինչն է անհանգստացնում երեխային։ Մենակ շորեր առնել հագցնելով չի։ Մեր Հայաստանում շատերն են անտեսում այս ամեն ինչը։ Երեխան դաստիարակվում է դրսում շատ ժամանակ, ընկերների միջավայրում, բայց դա տենց չի, ճիշտ չի դա։ Երեխան պետք է դաստիարակվի ընտանիքում, նոր դուրս գա դուրս։ Այսքանը։